Բ առանձ ես սիրելի հայրենակիցներ, ավանդույթի համաձայն մենք շարունակում ենք մեր թեմատիկ զրույցները, որոնք ես առնվազն շաբաթական մեկ անգամ պարբերականությամբ ներկայացնում եմ ձեր ուշադրությանը, նախապես պատշաճ նախապատրաստվելով, դրանց հավաքելով, վերլուծելով, մշակելով որոշակի փաստական նյութեր, դրանք ավելի հիմնավոր փաստարկված ձեզ ներկայացնելու նպատակով։ Այսօրվա մեր թեմատիկ զրույցի թեման Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի վերջերս, մասնարարապես օգոստոսի 18-ից 20-ը, Ադրբեջան կատարած պետական այցն է, այդ այցին նախորդած և հաջորդած իրադարձությունները և այդ այցելության և դրանով պայմանավորված նոր զարգացումները և դրանց հնարավոր ազդեցությունը մեր պետության, մեր հետագա ճակատագրի վերաբերյալ, որովհետև այն ինչ հիմա տեղի ունենում տարածաշրջանում, դա սովորական երկկողմ միջպետական հարաբերությունների ենթատեքստից վաղուց դուրս է եկել, կրում է աշխարհաքաղաքական բնույթ և նշանակություն և չի կարող չանդրադառնալ մեր երկրի առանց այդ էլ այս խոցելի իրավիճակի վերա։ Այս պահին մեզ հետ զուգահեռ ուղի եթերով հեռարձակում է իրականացնում 168.am լրատվական կայքը իր YouTube-յան ալիքով, ինչի համար շնորհակալություն եմ հայտնում 168-ի մեր գործընկերներին արդեն ավանդական համագործակցության համար, իսկ հետագա օրերին այս տեսանյութերը իրենց YouTube-յան ալիքների վրա տարածում են մի շարք լրատվամիջոցներ, ինչի համար ես նույնպես շնորհակալություն եմ հայտնում, մասնավորապես Հայելի.am, Ասեկոս.am, Antifake.am, Pastinfo.am, Լուսաբան.am, լրատվական կայքերին, Սիմոնյան Post լրատվական կայքին, Հայկական երկրորդ հեռուստատեսությանը, որը որպես կանոն նախապատրաստում է ռեպորտաժներ այս նյութերով լրաբեր լրատվական թողարկման համար։ Թեմայի արդիականություն ասեցի և հրատապությունը պայմանավորված է Ռուսաստանի նախագահի Բաքու կատարած այցով, ես այդ այցին զուգահեռ կփորձեմ ներկայացնել հայ-ռուսական հարաբերությունները, այդ հարաբերությունների ֆոնի վրա կփորձենք անդրադառնալ նաև հայտարարություններին, որոնք արվեցին նաև Ռուսաստանի արտգործնախարարության կողմից Բաքվում այդ հանդիպումներին զուգահեռ, և ինչ շրջադարձ է սպասվում առաջիկայում մեր տարածաշրջանում։ Նախ ասեմ, որ Պուտինի այցը Ադրբեջան ձևակերպված էր իբրև պետական այց։ Պետական դիվանագիտական արարողակարգով այցի այդ տեսակը միջպետական հարաբերություններում համարվում է ամենաբարձրը, այսինքն գոյություն ունեն ոչ պաշտոնական այցելություններ, գոյություն ունեն աշխատանքային այցեր պետությունների ղեկավարների, կան պաշտոնական այցեր և պետական այցեր։ Պետական այցերը դրանք հաճախակի չեն կազմակերպվում, իրադարձություններով են որոշակի պայմանավորված և ընդգծում են պետությունների միջև հարաբերությունների կարևորությունը և նշանակությունը։ Իդեպ ասեմ, որ Ռուսաստանի նախագահը Վլադիմիր Պուտինը 2018 թվականի Ադրբեջանա-Թուրքական հեղափոխությունից հետո Հայաստան երբեք պետական այցի, անգամ պաշտոնական այցի ձևաչափով երբևէ չի եղել։ Նա Հայաստանում եղել է երկու անգամ, մեկը 2019 թվականին մասնակցելու համար ԵԱՏՄ գագաթաժողովին, որը շատ վաղուց որոշված էր, որ պետք է անցկացվի Երևանում, Հայաստան այդ պահին նախագահում էր ԵԱՏՄ-ում, դրանից հետո եղել է 2022 թվականի նոյեմբերին մասնակցելու ՀԱՊ գագաթաժողովին, կրկին աշխատանքային այցելություն, նույնիսկ 1 ամբողջ օր Հայաստանում չի անցկացրել, առավոտյան եկել է, հանդիպել է պաշտոնական իր հանդիպումներին ՀԱՊ շրջանակներում, երեկոյան վերադարձել է Մոսկվա, նույնիսկ գիշերակաց չի ունեցել Հայաստանում։ Սա այն դեպքում, երբ 2022 թվականին նշվում էր Հայաստանի և Ռուսաստանի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30 ամյակը, և այդ կապակցությամբ 2022 թվականի գարնանը
Նիկոլ Փաշինյանը իթիվս իր բազմաթիվ այցելությունների պետական այցով եղել է Ռուսաստանի Դաշնությունում, ստորագրվել են մի շարք համաձայնագրեր։ Բայց փոխադարձությամբ Պուտինը Հայաստան պետական այցով եւ պաշտոնական այցով այս իշխանությունների շրջանում երբեք չի եղել։ Տեսեք, օրինակ 2022-ի, երբ որ եկել էր ՀԱԲ Գագաթաժողովին, դիվանագիտական հարաբերությունները, եթե լինեին պատշաճ մակարդակի վրա, կարելի էր այդ ՀԱԲ Գագաթաժողովից առաջ կամ դրանից հետո, քանի որ նա այցելել էր Հայաստան, կազմակերպել այդ պետական այցի ձևաչափով։ Ինչպես օրինակ Ֆրանկոֆոնիայի Գագաթաժողովի ժամանակ, Գագաթաժողովից հետո Կանադայի վարչապետը Հայաստանում ունեցավ պաշտոնական այցելություն։ Բայց նման բան չի եղել։ Այսինքն Իլհամ Ալիևը նույնպես 2022 թվականին Ադրբեջանի եւ Ռուսաստանի միջև դիվանագիտական հարաբերությունների 30-ամյակի խորհրդով եղել է Ռուսաստանում պետական այցով, եւ փաստորեն Պուտինը փոխադարձել է Ադրբեջան պետական այց, ինչը Հայաստանի պարագայում տեղի չի ունեցել։ Ուրեմն վերջին տարին առհասարակ Հայաստան որևէ երկրի ղեկավար չի այցելում։ 2020 թվականից հետո ես առանձնացրել էի միայն ուրեմն Լատվիայի նախագահն ա եկել Հայաստան, Չեռնոգորիայի նախագահը եւ Եգիպտոսի նախագահը տարածաշրջանային այցով Հայաստան, Վրաստան, Ադրբեջան։ Այսինքն սա միայն Ռուսաստանի բացասական վերաբերմունք չի Հայաստանի նկատմամբ։ Առհասարակ Հայաստանը գտնվում է քաղաքական առումով միջազգային մեկուսացման մեջ։ Պուտինի Բաքու կատարած այցից առաջ, ուրեմն դա տեղի է ունեցել այդ այցելությունը, Հայաստանի հետ վերջին տարիներին շատ ակտիվ կերպով վատացող միջպետական հարաբերությունների ֆոնին։ Ռուսաստանի արտգործնախարարը վերջերս էր հայտարարել, որ տևական ժամանակ է, որ Հայաստանի եւ Ռուսաստանի պաշտոնյաների միջեւ արտաքին գործերի եւ պաշտպանության նախարարությունների խողովակներով առհասարակ շփումներ գոյություն ունեն։ Եվ չեմ ասում քաղաքական հայտարարությունները, ես այստեղ առանձնացրել եմ, թե ինչ դրսևորումներ են ունեցել հակառուսական տրամադրությունները վերջին տարիներին։ Այսինքն Հայաստանի հետ հարաբերությունների բացասական զարգացումների ֆոնին տեղի է ունենում այդ այցելությունը Բաքու։ Իդեպ այցելությունից առաջ, եթե հիշում եք, Իրան, այնուհետև Ադրբեջան այցելություն կատարեց Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար, պաշտպանության նախկին նախարար Սերգեյ Շոյգուն։ Այսինքն կարելի է մտածել, որ նա նախապատրաստել է որոշակի իմաստով նախագահի պետական այցը Ադրբեջան, եւ եթե եղել են որոշ հարցեր, կարևորագույն հարցեր տարածաշրջանային անվտանգության իմաստով, նախապես քննարկվել է։ Իսկ այդ տեսանկյունից Իրանի մոտեցումները, հատկապես Յունիկ Զանգեզուր հատվածի հետ կապված, չափազանց զգայուն են եւ հետաքրքիր մեզ համար, եւ չէին կարող շրջանցել այդ այցելության ժամանակ ունեցած հանդիպումներից։ Ստացվում է, որ առանց մեր մասնակցությամբ տարբեր երկրների պաշտոնյաներ քննարկում են Հայաստանին վերաբերող հարցեր։ Պուտինի այցից առաջ պաշտոնապես հայտարարվեց, որ տեղի ունեցել նաեւ Իլհամ Ալիևի եւ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի միջև հեռախոսազրույց։ Ակնհայտ է, որ այն հարցերը, որոնք Իլհամ Ալիևը նախապատրաստել է քննարկել Պուտինի հետ, իսկ պետությունների ղեկավարների հանդիպումների ժամանակ, առավելևս պետական այցերի ժամանակ, այցի օրակարգը, հիմնական քննարկման ենթակա հարցերը նախապես են համաձայնեցվում, եւ ակնհայտ է, որ այդ հեռախոսազրույցի մասին պաշտոնական հաղորդագրություն տարածել է, նպատակ է ունեցել Իլհամ Ալիևի կողմից Ռեջեփ Թայիփ Էրդողանին նախապես հայտնել, թե ինչ հարցեր է պատրաստում քննարկել Պուտինի հետ, որ եթե կան հարցեր, որոնք հետաքրքիր են Թուրքիային ներկայացնելու Ադրբեջանի միջոցով, Ալիևը դա իրականացնի բարեկամաբար։ Ուրեմն այցի ընթացքում ասեմ ձեզ, որ տեղի է ունեցել նաև գազային համաձայնագրի ստորագրում Ադրբեջանի եւ Ռուսաստանի միջեւ։ Ինչ է սա նշանակում, որ Ադրբեջանը հիմա համարվում է գազ արտահանող երկիր դեպի արևմուտք, դեպի եվրոպական երկրներ, բայց նաեւ շատ փորձագետներ հաստատում են, որ Ադրբեջանի գազային ծավալները
շատ քիչ են եվրոպական շուկա մատակարարելու համար։ Եվ ըստ էության, Ռուսաստանից գազ ստանալով Ադրբեջանը հենց այդ նույն գազը վերավաճառում է եվրոպական երկրներին։ Եվ դա շատ լավ գիտեն Եվրոպայում, եւ չնայած Ռուսաստանի դեմ սանկցիաներին, իրենց այնուամենայնիվ ֆիզիկապես այդ գազը հետաքրքիր է, եւ Ադրբեջանը փաստորեն դրանով մեծ նշանակություն է ստանում ոչ միայն Ռուսաստանի համար, որ օգնում է իրեն գազ վաճառել, այլ նաեւ արևմուտքի համար։ Իսկ այդ հարաբերություններում Հայաստան ոչ միայն գոյություն ունի, այլ Ադրբեջանը կարող է առաջարկել եւ առաջարկել է վստահեմ եւ Ռուսաստանին եւ եվրոպական երկրներին եւ միացյալ նահանգներին, որ գազի տարածիկ փոխադրումը իրականացվի ավելի կարճ լոգիստիկի մասով, ավելի հարմար, ավելի էժան ճանապարհներով Հայաստանի տարածքով։ Իսկ դրա համար Ադրբեջանին պետք է իշխանություն հաստատել Հայաստանի այն տարածքների նկատմամբ, որոնք իրենք անվանում են Զանգեզուր, իսկ մեր օրենսդրությամբ կոչվում է Արարատի, Վայոց ձորի եւ Սյունիքի մարզեր, Արարատի մարզի մի հատված։ Իդեպ ասեմ, որ օգոստոսի 23-ին այդ այցելությունից հետո տեղի ունեցել Պուտինի եւ Փաշինյանի միջև հեռախոսազրույց։ Այդ ժամանակ մեր անկախության հռչակագրին Թումանյանն էր, բայց Պուտինը չի շնորհավորել Փաշինյանին այդ օրվա կապակցությամբ, թերևս այն պատճառով, որ այդ օրը Հայաստանի տոների եւ հիշատակի օրերի մասին օրենքում չի հիշատակվում իբրև պաշտոնական տոն, բայց Պուտինը Ալիևի հետ հանդիպման ժամանակ ասել էր, որ ինքը պատրաստվում է այդ հանդիպան արդյունքների մասին հետագայում տեղեկացնել Հայաստանի վարչապետին, եւ վստահ եմ, որ հեռախոսազրույցի նախաձեռնությունը եղել է ռուսական կողմից, բայց ի՞նչն է հետաքրքիր, որ վարչապետի պաշտոնական կայքում, Prime Minister.am կայքում եւ Ռուսաստանի նախագահի պաշտոնական կայքում Kremlin.ru այդ հեռախոսազրույցի վերաբերյալ ներկայացվել են երկու սկզբունքորեն տարբեր տեքստեր։ Այսինքն վարչապետի Հայաստանի կայքից այլ ինֆորմացիա ենք ստանում այդ այցի վերաբերյալ, շատ անորոշ, ընդհանուր երկկողմ հարաբերությունների վերաբերյալ։ Ռուսաստանի նախագահի կայքում այլ տեքստ է, այլ հարցերի քննարկման մասին, եւ կա այնտեղ որոշակիություն։ Ուրեմն ես ձեզ հիմա կներկայացնեմ պետությունների ղեկավարների այցեր Հայաստան 2018 թվականից հետո։ 2021 թվականը շատ այցեր եղել են ուղղակի նախապես պայմանավորված, մինչև ադրբեջանա-թուրքական հեղափոխություն։ Եվ ասեցի, որ ես Լատվիա ասեցի կներեք, Լիտվայի նախագահն ա եկել 2022 թվականի մայիսի 19-ին, 2022 թվականի մայիսի 26-ին Չեռնոգորիայի նախագահը, եւ 2023 թվականի հունվարի 29-ի Եգիպտոսի նախագահ։ Այլ պետությունների ղեկավարներ Հայաստան չեն այցելում, չնայած դրան, որ Հայաստանի ղեկավարները բազմաթիվ այցելություններ են ունեցել, իմ այս դես կասեմ։ Ուրեմն արձանագրումներ, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ երկրից ոչ մի ղեկավար Հայաստան չի այցելել, այդ թվում Ռուսաստանի նախագահը։ Եվրոպական միության անդամ երկրներից Հայաստանն այցելել միայն ընդհանրապես ադրբեջանա-թուրքական հեղափոխություն Հունաստանի եւ Լիտվայի նախագահները, ասում ենք Եվրամիության հետ իբր թե համագործակցության զարգացում, խորացում եւ այլն, ոչ մեկը հետաքրված չի։ Միայն երկու Եվրամիության երկրի ղեկավարը այցելել Հայաստան այդ ամբողջ ժամանակաշրջանում։ ՀԱՊ եւ ԵԱՏՄ անդամ ոչ մի երկրի ղեկավար պաշտոնապես չի այցելել Հայաստան, բացառությամբ վերջերս Ղազախստանի նախագահ Նորսուլթան, Ղազախստանի նախագահին Ազարբայանը այնքան երկար է պաշտոնավոր է, որ իրան ենք հիշում Տոկայևին։ Բացառությամբ այդ այցի, իդեպ ասեմ ձեզ, որ դա տեղի ունեցել էլի հակառուսական տրամադրությունները, որ ՀԱՊԿ-ը մեզ չի օգնի, ՀԱՊԿ-ը վատ է իրան, այն դեպքում, երբ որ Ղազախստանը ՀԱՊԿ-ի հիմնադիր անդամներից է, բայց նրան նկատմամբ որևէ պրետենզիաներ չկային։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը իր պաշտոնավարման շրջանում ունեցել է 80-ից ավել պաշտոնական, պետական եւ աշխատանքային այցելություններ տարբեր երկրներ։ Միայն Ռուսաստան նա ունեցել է 24 այցելություն, որոնցից մեկը ասեցի պետական այցի մակարդակով։
Եվ երկողմ ձևաչափով այցելություններ, եւ ԵԱՏՄ-ի եւ ՀԱՊԿ-ի նիստերին մասնակցելու նպատակով այցելություններ, 24 այցելություն, եւ այդ 24 այցելություններին փոխադարձություն եղել է ընդամենը 2-ս, այսինքն՝ մի հատ ԵԱՏՄ-ի ժողովի եկեպուտինը Հայաստան, մի հատ ՀԱՊԿ-ի, 24-2 հարաբերակցությունը այցելությունների։ Սա այն դեպքում, երբ որ դիվանագիտական հարաբերություններում ընդունված է փոխադարձություն, այսինքն որոշակի հավասարակշռության ապահովումը։ Իդեպ ասեմ, սա էլ շատ կարևոր է, որ այս տարի 2024 թվականին լրացել է ՀԱՊԿ-ի ԵԱՏՄ-ի կազմավորման 10-րդ տարեդարձը, Հայաստանը նախագահող երկիր է, բայց ԵԱՏՄ-ի գագաթաժողովը անցկացվել է ոչ թե Երևանում, այլ Մոսկվայում, որպես կանոն նախագահող երկրում են անցկացվում, նախագահող երկրի մայրաքաղաքում գագաթաժողովերը այս կամ այն միջազգային կազմակերպության։ Բայց այս տարի Հայաստանի պարագայում եղել է բացառություն եւ ԵԱՏՄ-ի գագաթաժողովը անցկացվել է Մոսկվայում։ Եվ դրան գնացել մասնակցել է Փաշինյանը մայիսի 8-ին, չմնալով եւ չմասնակցելով հաջորդ օրը մայիսի 9-ին կարմիր հրապարակում նախատեսված հայերենական մեծ պատերազմի տարեդարձին նվիրված զորահանդեսին։ Արմեն Սարգսյանը, Հայաստանի այն նախագահը, որը փախել է մեր երկրից, իր ունեցել ընդհանրապես իր պաշտոնավարման շրջանում, սա էլ է ռեկորդակիր, 54 այցելություն աշխարհի տարբեր երկրներ, բացի իր մասնավոր այցելությունները, պաշտոնավարման շրջանի մասին է խոսքը, որից Ռուսաստան ունեցել է 2 այցելություն։ Մեկը 2018 թվականի հուլիսի 13-ին, այսինքն իր պաշտոնը ստանձնելուց կարճ ժամանակ անց, նա նոյեմբերին է պաշտոնը ստանձնել 18 թվին, եւ այցելել է մի անգամ 2021 թվականի մայիսին։ Այդ 2021 թվականի մայիսի այցը խայտառակություն էր ուղղակի, որովհետև ինքը մայիսին էր արդեն գնացել Մոսկվա, բայց չէր հրավիրվել կարմիր հրապարակում մասնակցելու հայերենական մեծ պատերազմի զորահանդեսին, եւ իր մի քանի օր անցկացրել է Ռուսաստանի Դաշնությունում եւ չի ունեցել որևէ պաշտոնական այց։ Իսկ հանրապետության նախագահը մեկնել է Ռուսաստան, բայց հանդիպումներ չի ունեցել ոչ Ռուսաստանի նախագահի, ոչ Ռուսաստանի վարչապետի, ոչ արտգործնախարարի եւ ոչ էլ խորհրդանի որևէ ղեկավարի, այսինքն երկու պալատներից որևէ ղեկավարի հետ։ Նա խոսակցություններ կան, որ ի թիվս այլ երկրների, Մոսկվայում Ռուսաստանում էլ ունի մասնավոր բիզնեսներ եւ գնացել է իր բիզնես հետաքրությունները վարելու։ Վահագն Խաչատուրյանը նույնպես 2022 թվականին էլ իր պաշտոնը ստանձնելուց որոշակի ժամանակ հետո հունիսի 16-ին նույնպես եղել է Ռուսաստանում։ Հիմա ի՞նչ է ստացվում, որ նաեւ խոսակցություններ կան, որ Հայաստանը այցելելու ի ոնց որ ասած հակակշիռ Պուտինի Ադրբեջան կատարած այցին խոսակցություններ կան, դեռևս պաշտոնական հավաստիացումներ Ելիսեյան պալատից կամ Հայաստանի պաշտոնական շրջանակներից չկա, որ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը մտադիր է այցելել Հայաստան։ Այսինքն այս այցելությունների իմաստը կայանում է դրանում, որ Հայաստանը այլևս կորցրել է Ռուսաստանի հետ իր բարեկամությունը, իր դաշնակցային ռեժիմը, դա ձեռքաբերել Ադրբեջանը, եւ Հայաստանը այդ որակի հարաբերություններ հաստատում է իբր թե եվրոպական երկրների հետ, մասնավորապես Ֆրանսիայի հետ։ Ուզում եմ ասել, որ հիշեցնել, որ Մակրոնը մի անգամ այցելել է Հայաստան 2018 թվականի Ֆրանկոֆոնիայի գագաթաժողովի շրջանակներում, այցը վերաբերել է միայն այդ ձևաչափին, այսինքն Հայաստան պաշտոնական այց չի ունեցել։ Ֆրանսիայի Մակրոնը իմ ընկալումներում, Ֆրանսիայի նախագահը Էմանուել Մակրոնը հայ ժողովրդի շտամիներից է, որովհետև նա մեկն է այն 4 պաշտոնյաներից, ովքեր ստորագրել են 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրայի հայտարարությունը։ Իսկ Պրայի հայտարարությունը ենթադրում էր Արցախի հանձնումը Ադրբեջանին։ Սա ապօրինի փաստաթուղթ է։ Ֆրանսիայի նախագահը Եվրամիության անդամ երկրներից միակն է, որը ստորագրել այդ փաստաթուղթը, նա նման իրավասություն չուներ, նման մանդատ նա չուներ, առավել եւս Ֆրանսիան, որը նաեւ հանդիսանում էր ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահող երկիր,
եւ նախապատերազմյան շրջանում որպես համանախագահող սահմանել էր սկզբունքներ, որոնք Ադրբեջանը խախտել էր եւ որևէ ձևով չեն արձագանքել Ադրբեջանին, ոչ Ֆրանսիան, սա վերաբերում է նաեւ Միացյալ Նահանգներին, սա վերաբերում է նաեւ Ռուսաստանին, որոնք պատշաճ արձագանք որպես համանախագահողներ չեն ունեցել իրենց սահմանած սկզբունքները խախտելու ադրբեջանական պատերազմական հանցագործության վերաբերյալ։ Եվ պատճառը իրենց արդարացումը դա Հայաստանի իշխանությունների պահվածն է։ Նույն ինքը Մակրոնը Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների հետ հանդիպան ժամանակ ասել է, մամուլում կա տեղեկություն է դրա մասին, որ ինքը միայնակ է մնացել բանակցությունների գործընթացում Ադրբեջանի դեմ, եւ Նիկոլ Փաշինյանին ինքը չի կարողանում համոզել, որ Նիկոլ Փաշինյանը պաշտպանի հայկական շահերը։ Ես բառացի չեմ մեջբերում, մոտավոր գաղափարն եմ ասում, բայց նա է այնուամենայնիվ ստորագրել թե Պրայի հայտարարությունը 2022-ի հոկտեմբերի 6-ին, թե 2023 թվականի հոկտեմբերի 5-ի Գրանադայի հայտարարությունը, նա այդ հայտարարությունը ստորագրելով խախտել է Հայաստան-Եվրամիություն 2017 թվականին կնքված ՍԵՊԱ-ի համաձայնագիրը, որտեղ հստակ հղում կար Լեռնային Ղարաբաղի քննքի կարգավորմանը, այն լուծումներ տեսնելով բացառապես ԵԱԿ Միսկի խմբի համանախագահության ձևաչափում խաղաղ միջոցներով։ Այսինքն այդ փաստաթղթերը ստորագրելը դա եղել է հակաօրինական, խախտելով թե Եվրամիության, թե Ֆրանսիայի ազգային օրենսդրությունը, նաև Հայաստանի, որովհետև այդ համաձայնագիրը վավերացվել է նաև Հայաստանի ազգային ժողովը։ Հատկանշականը նաև, որ Պուտինի Ադրբեջան կատարած պաշտոնական պետական այցելության ֆոնին տեղի է ունենում նաև Ռուսաստանում Հայաստանի եւ Ադրբեջանի դեսպանների փոփոխություն։ Հայաստանը հետ է կանչել իր դեսպան Վաղարշակ Հարությունյանին եւ այդ պաշտոնում նշանակվել է կասկածելի քաղաքական, անձնական, գործարար համբավ ունեցող, այսինքն բոլոր իմաստներով կասկածելի գործիչ, խիստ խոցելի, դիվանագիտության հետ որևէ առնչություն չունեցող Գուրգեն Արսենյանը եւ որևէ տեղեկություն, որևէ բացատրություն Հայաստանը չի ներկայացրել իր դեսպանին Վաղարշակ Հարությունյանին այդ պաշտոնից հետ կանչելու կապակցությամբ։ Դիվանագիտական ծառայության մասին օրենքը սահմանում է, որ դեսպանները նշանակվում են մինչև 3 տարի ժամկետով, իհարկե դա կարող է նախատեսվի ավելի շուտ հետ կանչը, բայց օրենքը ստեղծության տրամաբանական ժամկետ է սահմանել առաքելության 3 տարին։ Վաղարշակ Հարությունյանը հետ է կանչվել այդ ժամկետից շուտ, եւ որևէ մեկը չի ասում, թե ինչն է նրա հետ կանչման պատճառը։ Ոչ պարզ է նրա նշանակման պատճառը, որովհետեւ նա նույնպես դիվանագետ չէր, երբևէ դիվանագիտական առաքելություններում չի եղել, չնայած որ հապկում եղել է Հայաստանի ներկայացուցիչ, որը իր մեջ իհարկե դիվանագիտական կոմպոնենտ պարունակում է, բայց այնուամենայնիվ նա զինվորական է, ոչ դաշտային գեներալ, այսինքն գեներալ, որ իր կոչումները ստացել է միայն աշխատասենյակներում աշխատելու ժամանակաշրջաններում, չունենալով մարտական ուղի, մարտական կենսագրություն, նա էլ շատ կասկածելի, անհատ իր գործունեության միշտ պրոբլեմային նշանակվեց նա ադրբեջանական հայկական հողերը տարածները մասնավորապես Շունիքի մարզից Գորիս կապամիջ պետական ճանապարհը եւ այլ տարածքներ Ադրբեջանին հանձնելուց հետո նշանակվեց դեսպան առանց բացատրության եւ հիմա էլ առանց բացատրության հետ է կանչում, ու նրա փոխարեն Ռուսաստանում դեսպանը նշանակվում շատ ավելի պրոբլեմային եւ խոցելի մի գործիչ, իդեմս Գուրգեն Արսենյան։ Սա իհարկե վիրավորանք է Ռուսաստանի հասցեին եւ դա է թերևս ռուսներն են շատ լավ հասկանում եւ ըստեյության երկար ժամանակ չեն տվել համաձայնություն ագրեման դեսպանի նշանակման համար։ Արդեն կան հայտարարություններ, որ այդ դեսպանը պատշաճ ընդունելության չի արժանանալու, նրա գործունեության համար դրական միջավայրի շուրջը չի ստեղծվելու, Ռուսաստանի իշխանությունները բացասական վերաբերմունք ունեն դրա նկատմամբ։ Եվ դրան զուգահեռ նաև Ադրբեջանն է որոշել հետ կանչել իր դեսպանին Պոլատ Բուլբուլոլուն, որը 18.5 տարի Ադրբեջանի դեսպանն է Ռուսաստանում, սա էլ աննախադեպ երկար ժամկետ է, որպես կանոն այդ այտենց քաղաքականություն վարում են հիմնականում հետամնաց երկրները։ Դիվանագիտության մեջ այդպիսի մի բան կա, որ ամենաերկար պաշտոնավարած դեսպանը կոչվում է դուաեն, այսինքն դեսպանների
ավակ դեսպան։ Եվ դա համարվում այն դեսպանը, ով ամենաերկարն է տվյալ երկրում առաքելության վայրում պաշտոնավարում։ Եվ որոշ երկրներ, հիմնականում հետամնաց երկրներ, ինչպիսին են նաև Ադրբեջանը, իր դեսպանին երկար ժամանակ հետ չի կանչում, որպեսզի իր դեսպանը այդ երկրում լինի ամենաերկար պաշտոնավարողը, որպեսզի դառնա բոլոր դեսպանների մեջ ավակ դեսպան, դուայեն։ Կարծում եմ այդ Բոլբուլյոգլու ընդեղ պահելու իմաստը դա է, նաև նա մշակութային գործիչ է, երգիչ և խորթային ժամանակներում հայտնի և այդ իմաստով նաև համբավ ունի, բարի համբավ ունի Ռուսաստանում, բայց նա հիմա հետ է կանչվում և քանի որ Ադրբեջանում կիրակի օրը սեպտեմբերի 1-ին լինելու են իրենց միլիմեջլիսի ընտրություններ, արտահերթ ընտրություններ, նպատակայինը, որպիսի օկուպացված տարածքներից լինեն պատգամավորներ, ինչպես եղավ Ադրբեջանում արտահերթ նախագահական ընտրությունների պայմաններում, այսինքն փորձում են նրանք իրենց հանցագործությունը քաղաքական հիմնավորումներ տան, եւ այդ Պոլադ Բուլբուլյոգլուն պատրաստվում է Շուշիից ընտրվել Ադրբեջանի Միլի Մեջլիսում որպես պատգամավոր, բայց նա նույնպես հետ է կանչվում այդ պաշտոնից։ Հիմա Ռուսաստանի դիրքը Ադրբեջանի նկատմամբ, այդ հարաբերությունները, ինչով են նրանք փորձում բարձրացնել և սերտացնել իրենց հարաբերությունները։ Ռուսաստանը մեծ երկիր է, հզոր երկիր է, ինչպիսին են նաև ՄԱԿ-յան վտանգության խորհրդի մյուս անդամները, և բնականաբար նրանց շահերն ու հետաքրությունները իրենց երկրի սահմաններով չեն սահմանափակվում։ Այդ գերտերությունները, շահեր, հետաքրություններ ունեն իրենց համար նախ առաջին հերթին անվտանգային, երկրորդ հերթին քաղաքական, տնտեսական շահեր ունեն այլ երկրներում, այլ տարածաշրջաններում, հատկապես իրենց մոտ, եւ որպես կանոն երկրների ազդեցությունը պայմանավորված է իրենց այդ աշխարհագրական հեռավորությունով, եւ բնականաբար Ռուսաստանը չի կարող չունենալ հետաքրքրություններ, ուղիղ շահեր մեր տարածաշրջանում, որը կոչվում է Հարավային Կովկաս եւ կազմված է պաշտոնապես ճանաչված երեք պետություններից՝ Վրաստանից, Ադրբեջանից եւ Հայաստանից։ Եվ ահա հիմա նայենք, թե ինչ վիճակ է եղել Ռուսաստանի հետ հարաբերություններում այս երեք երկրների պարագայում։ Վրաստան. Խորհրդային միության փլուզումից հետո Վրաստանը անդամակցել է և ԱՊՀ-ին, և ՀԱՊԿ-ին, բայց դուրս է եկել այդ երկու կազմակերպություններից։ Վրաստանը պահանջել է և դա տեղի ունեցել, որ իր տարածքից անմիջապես դուրս բերվեն ռուսական ռազմաբազաները։ Դրանք եղել են Վրաստանի տարբեր հատվածներում, այդ թվում նաև առավելապես հայերով բնակեցված Ախալքալակի շրջանում, և Ռուսաստանը իր ամբողջ զորամիավորումները Վրաստանի տարածքից ժամանակի ընթացքում դուրս է բերել։ Վրաստանը Ռուսաստանի հետ ունեցել է տարածքային խնդիրներ, պայմանավորված Աբխազիայի և Հարավային Օսեթիայի հանգամանքով, և Ռուսաստան այդ տարածքներում ժամանակին զորքեր ամցրել այնտեղի բնակչությանը պաշտպանելու, հատկապես Ռուսաստանի քաղաքացիներին հիմնավորման բացատրությամբ, և 2008 թվականին տեղի ունեցել ռազմական հակամարտություն, կարճատև պատերազմ Ռուսաստանի և Վրաստանի միջև, որից հետո Ռուսաստանը Հարավային Օսեթիա և Աբխազիան ճանաչել է որպես անկախ պետություններ, և դրանով առաջացնելով լուրջ խնդիր Վրաստանի հետ, այսինքն նրանք ըստ էության վերացվել են նրանց հարաբերությունները թշնամական հարաբերությունների, սառեցվել են հարաբերությունները Վրաստանի և Ռուսաստանի միջև, այնուհետև Վրաստանը հայտ է ներկայացել Եվրամիության անդամակցելու համար, բոլորովին վերջերս դարձել է Եվրամիության անդամության թեկնածու, պաշտոնապես հայտարել և օրենսդրությամբ ամրագրել է ՆԱՏՕ-ին անդամակցելու իր ձգտումները, այսինքն Վրաստանը Ռուսաստանի հետ ըստ էության վերջին տարիներին, հատկապես 2008 թվականից հետո ունի թշնամական հարաբերություններ, չնայած որ վերջին այս ռուս-ուկրաինական պատերազմի ֆոնի վրա ցուցաբերվող բավականին զուսպ և հավասարակշռված քաղաքականությանը։ Ադրբեջան. Անկախության հռչակումից հետո Ադրբեջանը ստիպել է, որպեսզի Ռուսաստանը դուրս բերի իր զորքերը նաև Ադրբեջանի տարածքից։ Անգամ Ադրբեջանի տարածքում են եղել սովետական բանակի խոշոր 9 ռադիոլակացիոն կայաններից մեկը,
Գաբալայի ռազմակայանը, որը որ մեծ ռադիո տեղորոշիչ կայանը, ընդամենը 9 է եղել այդպիսի խորհրդայնության տարածքում, այսինքն դա խորհրդային կայան է եղել, որը ֆիզիկապես գտնվել է Ադրբեջանի տարածքում եւ ծածկել է իր ռադիո տիրույթը բավականին մեծ տարածաշրջան, այդ թվում եւ Իրանը։ Եվ Ադրբեջանը հետաքրքիր պահանջներ է ներկայացրել, դեռ կայանակ վարձակալել էր Ռուսաստանը 2022 թվականին, մինչև 2025 թվականը ժամկետով, սակայն Ադրբեջանը պահանջել է 43 անգամ ավելացնել վարձավճարը 7 միլիոն դոլարից, հասցնելով մինչև 300 միլիոն դոլարի։ Եվ այդ պահանջներին տեղի տալով Ռուսաստանը 2012 թվականի դեկտեմբերի 10-ին հայտնել է, որ այդ Գաբալայի ռադիոտեղորոշիչ կայանի գործունեությունը դադարեցվում է։ Այսինքն ադրբեջանցիները ստիպել են, որ բոլոր տիպի ռուսական միավորումները, անգամ ոչ կանոնավոր ցամաքային զորքերը, ընդամենը կայանը նորից դադարեցնի իր գործունեությունը։ Ադրբեջանը դուրս է եկել, չնայած մի պահ անդամակցել է, սակայն դուրս է եկել նաև հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունից, չի երբևէ չի դիմել անդամակցելու Մաքսային միությանը կամ Եվրասիական տնտեսական միությանը, եւ Ռուսաստանը հետ ըստ էության միակ կազմակերպությունը տարածաշրջանային տիպի, որին Ադրբեջանը մինչ օրը շարունակում անդամակցել, դա անկախ պետությունների համագործակցության կազմակերպությունն է։ Հայաստանը, օրինակ, ի տարբերություն արդեն այդ երկուսի, Հայաստանը եւ ԱՊԵ-ի անդամ է, եւ ՀԱՊԿ-ի հիմնադիր անդամ է եղել միշտ։ Հայաստանը եղել է Մաքսային միության, այնուհետև Եվրասիական տնտեսական միության առաջին ոչ հիմնադիր անդամ, այսինքն այդ միությունը ստեղծելուց հետո առաջին երկիրը, որը հայտա ներկայացրել եւ անդամակցել է, եղել է Հայաստանը։ Հայաստանի տարածքում գործել են ռուսական երկու առանձին ստացիոնար ռազմական ստորաբաժանումներ, դրանցից մեկը Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության սահմանապահ զորքերն են, որոնք իրականացնում են Հայաստան-Իրանի եւ Հայաստան-Թուրքիայի սահմանի պահպանությունը, մյուսը 102 ռազմաբազանը, որը ենթարկվում է Ռուսաստանի պաշտպանության նախարարությանը զինված ուժերին, այսինքն Հայաստանի տարածքում կա ռուսական երկու ստացիոնար ռազմական միավորում։ Ռուսաստանի հետ Հայաստանը ունի երկու օն պայմանագրեր, այդ թվում ռազմավարական փոխգործակցության պայմանագրեր, փոխադարձ ռազմական օգնության, տնտեսական համագործակցության պայմանագրեր եւ այլն։ Հայաստանի մի շարք առանցքային ընկերություններ կոնցեսիոն կառավարման են հանձնված ռուսական ընկերություններին, իրականացում են նրանց հետ համատեղ, այդ թվում ստրատեգիական նշանակություն ունեցող օբյեկտ հանդիսացող Մեծամորի ատոմակայանը, Հարավկովկասյան երկաթուղին, ռուսական մի շարք ընկերություններ խոշոր ներդրողներ են Հայաստանի տնտեսության մեջ, այդ թվում ֆինանսական հատվածում, եւ Հայաստանի դիրքերն էլ շատ ամուր են եղել, ասենք 2018 թվականի դրությամբ ադրբեջանա-թուրքական հեղափոխությամբ Ռուսաստանի համար չափազանց կարևորություն ունեցող այդ երկու կազմակերպությունները եւ ԵԱՏՄ-ն եւ ՀԱՊԿ-ը ղեկավարվում են հայ պաշտոնյաների կողմից։ ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարերը ընտրվել, զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ, մարտական գեներալ, Արցախյան պատերազմի մասնակից գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովը, իսկ ԵԱՏՄ խորհրդի նախագահն էր Հայաստանի նախկին վարչապետ Տիգրան Սարգսյան։ Այսինքն, եթե տարածաշրջանի 3 երկրների Ռուսաստանի հետ հարաբերություններով ենք նայում, մինչև ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը, Ռուսաստանի համար ամենավստահելի, ամենահուսալի, բարեկամ երկիրը հարավային Կովկասում դա Հայաստանն էր, եւ իր շահերը այս տարածաշրջանում նա հնարավորություն էր առավելապես իրացնել Հայաստանի եւ իր հայ գործընկերների միջոցով։ Եթե ինքը Հայաստանի վրա է հենվում իր տարածաշրջանային շահերը իրացնելուց, բնականաբար նաեւ օգնում է Հայաստանի իր անվտանգային, տնտեսական զարգացման եւ այլ խնդիրներ լուծելու հարցում։ Եվ մենք եղել ենք այդ ամեն ինչի շահառու, դա արդյունք եղել է տևական խաղաղությունը, մեր բանակի զինումը, հատկապես ռուսական սպառազինություններով, ինչքան էլ որ այդ ցնդաբանությունները փորձեն քարոշական ներկայացնել, փաստ գոյությունի, որ միայն 44 օրյա պատերազմում Արցախի պաշտպանության բանակի նյութական կորուստը կազմել է 5 միլիարդ դոլար, իսկ պատերազմից հետո 23 թվին շտամունը հանձվել 1.5 միլիարդ դոլարի զենք եւ զինամթեր։ Կետ ամեն ինչը 6.5 միլիարդի զենք է, դա խաղճի։ Այդ ամեն ինչը դա հələ դա մեր զինված ուժերի ընդամենը 1 ստորաբաժանում, պաշտպանության բանակի տրամադրության տակ եղած սպառազինություններն է։
մենք Հայաստանի տարածքում 5 բանակային կորպուս գոյություն։ Չեմ ասում այլ հատուկ նշանակության զորամիավորումներ։ Այդ ամեն ինչը ձեռք է բերվել եւ անվտանգային միջավայրա ձևավորվել, ինչի շնորհիվ Հայաստանը կարողացել է ապահովել եւ իր սահմանների ապահովությունը, թվում Արցախի անվտանգությունը եւ տնտեսական զարգացումը։ Իսկ ինչ ունի Ադրբեջանը։ Արդեն հիմա, Հայաստանը թույլատրում է Ռուսաստանին հեռացնում է մեր տարածաշրջանից անմիտ քաղաքականության հետևանքով։ Ընդ որում ասեմ, Հայաստանը Ռուսաստանի հետ հարաբերություն ունենալով ոչ չի որ կտրված է եղել աշխարհից, եղել է միայն Ռուսաստանի շահերի սպասով։ Հայաստանը եղել է այդ ընթացքում Եվրամիության ամենավստահելի գործընկերներից մեկը, Արևելյան գործընկերության ծրագրի անդամ, 10-ի ծրագրերը իրականացվել։ Միացյալ Նահանգների հետ մենք ունեցել ենք շատ փայլուն համագործակցություն, այդ թվում ռազմատեխնիկական համագործակցություն։ ՆԱՏՕ-ի հետ Հայաստան ունեցել է անհատական գործընկերության ծրագիր։ Հայկական զորամիավորումները ՆԱՏՕ-ի հրամանատարության ներքո խաղապահ առաքելություն են իրականացրել Կոսովոյում, Աղվանստանում։ Այսինքն ես չի որ Հայաստանը միայն Ռուսաստանի հետ համագործակց, ոչ, Ռուսաստանը եղել է մեր գլխավոր գործընկերը եւ ապահովել է մեր անվտանգային համակարգը, բայց մենք նաեւ գործընկերություն հարաբերություններ ենք զարգացրել բոլոր իմաստներով այլ երկրների հետ, այդ թվում Միացյալ Նահանգների եվրոպական երկրներին։ Հաճասեմ արաբական երկրների հետ, Պարսկաստանի հետ եւ այլն։ Հիմա Հայաստանը կտրում է իրեն Ռուսաստանից, դրա փոխարեն Ադրբեջանն է իր վրա վերցնում Ռուսաստանի շահեր այս տարածաշրջանում ներկայացնելու առաքելությունը։ Բայց դրա հետ միասին Ադրբեջանն է զարգացնում իր հարաբերությունները մյուս գործընկերների հետ, իսկ այն ինչ որ արել ենք մենք երբ միջև 2018 թիվ ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը եւ եղել են դրա շահառու, հիմա ըստ էության նույնը անում է Ադրբեջանը։ Ադրբեջանը շատ լավ հարաբերություններ է զարգացնում Ռուսաստանի հետ, զուգահեռ լավ հարաբերություններ ունի Եվրամիության հետ, Միացյալ Նահանգների հետ, Թուրքիա հետ ունի ռազմավարական գործընկերության համար, զարգացնում է իր հարաբերությունները արևելքի պետությունների հետ։ Տեսեք, 2021 թվականին հունիսին Շուշիում Թուրքիայի հետ կնքեց երկկողմ ռազմական փոխօգնության մասին համաձայնագիրը, որը նաև ենթադրում էր Հայաստանի Սյունիքի մարզի համատեղ օգտագործում Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից։ Դա արդեն վավերացված է եւ Թուրքիայի եւ Ադրբեջանի խորհրդաներում։ 2022 թվականին, երբ որ Ռուսաստանը ճանաչեց Դոնեցկի եւ Լուգանսկի անկախությունը, հաջորդ օրը Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը պետականացով եղել է Մոսկվայում եւ Մոսկվայում ստորագրել են Ադրբեջանի եւ Ռուսաստանի միջեւ մյութենական համագործակցության մասին համաձայնագիր։ Եվ հիմա Պուտինի Բաքու կատարածի ժամանակ երկու երկրների ղեկավարները խոսում էին այդ համաձայնագրի կատարման մասին գողնակություն հայտնելով այդ համաձայն մյութենական, ոչ թե ռազմավարական, մյութենական համագործակցության մասին։ 2024 թվականին Ադրբեջանը ռազմավարական համագործակցության հուշագիր է ստորագրել Չինաստանի հետ Աստանայում տեղի ունեցած հանդիպման ժամանակ։ Պուտինի այցից ամիջապես հետո Ադրբեջանի նախագահը պետական այցով եղել է Ուզբեկստանում եւ կնքվել են մյութենական համագործակցության համաձայնագիր Ուզբեկստանի հետ։ Այսինքն զարգացնում է իր հարաբերությունները հնարավոր բոլոր ուղություններով, Հայաստանը մնացել է մեկուսի անտերիպես ընկած եւ Հայաստանի ղեկավարը հեծանիվ քշելու սեանսներ է կազմակերպում, նրա կինը այդպես ֆեստիվալների է մասնակցում տարբեր, Հայաստանում տոնա, ուրախություն, սպորտային միջոցառումներ, իսկ մեր տարածաշրջանում, մեր երկրի շուրջ ձևավորվում են ռազմական, քաղաքական դաշինքներ, որոնց բոլորի շահերը հնարավոր է իրացնել միայն մեր պետության եւ մեր պետականության հաշվին։ Այսինքն վտանգելով մեր պետականությունը, մենք թողել ենք մեր երկիրը բախտի քմահաճույքին եւ օտարները տնորինելու են մեր երկրի ճակատագիրը, ոչ թե մեր, բնականաբար, իրենց շահերը հաշվի առնելով։ Իսկ այդ շահերը երբեք այլևս այս դասավորության մեջ մերի հետ որևէ առընչություններ չունեն։ Իսկ որ Հայաստանը պլանավորված եւ հատուկ ձեւով է փչացրել իր հարաբերությունները Ռուսաստանի հետ, դրա համար կա շատ հստակ պատմականորեն արձանագրված քրոնոլոգիա։ Դեռևս մինչև 2018 թվականի ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը, 2017 թվականի դեկտեմբերին ազգային ժողովի ԵԼՔ խմբակցությունը, որի ղեկավարը Նիկոլ Փաշինյանն էր,
ազգային ժողովում շրջանառության մեջ է դրել մի հայտարարության նախագիծ, որով առաջարկվում էր, որ Հայաստանը դուրս գա ԵԱՏՄ-ի կազմից։ Եվ այդ հայտարարությունը, հայտարարության տեքստը ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում ներկայացնում էր նույն ինքը Նիկոլ Փաշինյանը։ Այսինքն Ռուսաստանի հետ հարաբերությունները փչացնելու մտադրություն ծրագիր այս հանցավոր ռեժիմը ունեցել է մինչև իշխանության գալը։ Իշխանության գալուց հետո 2018 թվականին առաջի թիրախներից մեկը ընտրեց հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը անհիմն, քաղաքականապես մոտիվացված, իրավական տեսանկյունից դատարկ մի գործով Հայաստանում ձերբակալվեց ՀԱՊ գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովը առանց տեղյակ պահելու ՀԱՊ կանդամ պետությունների ղեկավարներ։ Այսինքն ՀԱՊ պետությունների ղեկավարները բոլորը միասին կոնսենսուսով միաձայն ընտրում են Պաշտոնյայի, որ ունի դիվանագիտական անձեռնմխելիություն ՀԱՊԿ-ի ամբողջ տարածքում, այդ թվում Հայաստանում, այդ մարդը ձերբակալվում է։ Հիշեք Արթուր Վանեցյանի եւ Նիկոլ Փաշինյանի գաղտնազերծված հեռախոսազրույցը հենց այդ թեմայով, ասում է, չեմ ցիտում, մոտարապես եմ հիշում, ասում է, պարոն վարչապետ, ՖՍՎ-ի ստեի ներկայացուցիչներն են եկել ինձ մոտ, այդ Խոչայանի գործով էլի ոչինչ, ասում է, դատավորին արդեն ասել եմ, այսօր կալանքը կտան, բայց Խաչատուրովի հետ կաված պրոբլեմ կա, պարոն վարչապետ, բան։ Այսինքն հասկանում եք, խնդիրը ուր է հասցրել, այլ ասում է, լավ Արթուր, թող մնա, ես կմտածեմ, քեզ կասեմ։ Այսինքն նախ, որ դատական համակարգ չկա, որ ԱԱՀ-ը տնորենն ու վարչապետն են որոշում, ում պիտի ձերբակալեն, ում տանեն կալանքի, որ ԱԱՀ-ը տնորենը դատավորի հետ խոսել, ասում է, այսօր Քոչյանի կալանքը կտանք, դատավորը չտալել, ԱԱՀ-ը տնորենն է տալու, դա զեկուցում է վարչապետի, եթե լե իր հերթին, ժողովրդավարության ինդիկատորներն են դրան։ Բայց որ շինց ու գործով դուրս եկավ ՀԱՊԿ-ի դեմ, ասենք հիմա ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը, եթե չեմ սխալվում, Նորվեգացի է։ Ասենք պատկերացրեք, հիմա Նորվեգիայում նրան ձերբակալեն առանց Միացյալ Նահանգների նախագահին տեղյակ պահելու կամ ՆԱՏՕ-ի, դա ուղիղ անարգանք էր այդ կազմակերպության եւ դրա հեղինակ, եւ դա արվել է դիտմամբ։ 2019 թվականին Պուտինի Հայաստան այցելություն, ոչ պատշաճ ընդունելություն, ասենք Դանիել Յոնիսյանը հայտարարում էր, ասում էր, Պուտինը եթե գնա Ռոբերտ Քոչյանին բանտում հանդիպի, դուրը կփակենք, ինքներ կմնա բանտում։ Ու այդ ասողը մի քանի օր հետո կառավարության շենքում մասնակցում է տարբեր խորհրդակցությունների, քննարկումների, հակակոռուպցիոն հանձնաժողովի, պատկերացնեք, ասենք Իրանից ոչինչ չներկայացնող մի մարդ, որը 100%-անոց ֆինանսավորում ունի ամերիկյան տարբեր կազմակերպություններից, այդ թվում դեսպանատնից։ Եվ այդ մարդը հայտարարում է, որ Ռուսաստանի նախագահին Հայաստանի համար, Հայաստանի անվտանգության համար թիվ 1 կարևորություն ունեցող երկրի նախագահին ինքը դուրը կփակի, ինքը ով անչի պիտի այդ մասին ինքը մտածի, կմնա բանտում։ Հետո սկսվեց պատերազմը 20-ի պատերազմի ժամանակ, պատերազմից հետո արդեն սկսեցին ռուսների շուրջ մեղադրանքներ, որ Ռուսաստանը մեզ չոքնեց պատերազմում, չնայած որ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ պատերազմի ժամանակաշրջանում Ռուսաստանը կատարել է իր բոլոր պարտավորությունները, գործընկերային պարտավորությունները Հայաստանի նկատմամբ։ Բայց սկսեցին մեղադրանքները Ռուսաստանի հասցեին, հետո երբ որ արդեն պատերազմից հետո տեղակայվեցին ռուս խաղաղապահները, սկսվեցին քննադատությունները ռուս խաղաղապահների հասցեին, փառուխի դեպքեր, ասացին դա ռուսների մեղքն է, գերիներ։ Հիշում եք Նիկոլ Փաշինյանը մի օր լավ հայտարարեց, ասում է, մեր գերիները, գյումրեցի գերիները, որ գերության մեջ են հայտնվել, դա եղել է ռուսական խաղաղապահ զորամիավորման պատասխանատվության գոտում։ Հաջորդ օր այդ գերիների ծնողները հելան գնացին Գյումրիում ռուսական գլխավոր հյուպատոսյան դեմը բողոքի ակցիաներ, էմիսոր եկան Երևան դեսպանատան դեմ, ասեմ, անընդհատ հանրային պաշտոնական մեղադրանքներ, դժգոհություններ ռուս խաղապահ, Ալիևը չէ դժգոհում ռուս խաղապահներից, Հայաստանի իշխանություններն էին դժգոհում։ Դրանից հետո 22 թվի ադրբեջանական հարձակում Հայաստանի վրա, Ադրբեջանը հարձակվել է, Հայաստանը դիմել է ՀԱՊԿ-ին, սկսեցին դժգոհություններ ՀԱՊԿ-ից, որ ՀԱՊԿ-ը Հայաստանին չի օգնի, իր պարտավորությունները չի կատարի։ Իդեպ ասեմ, որ այդ նույն ժամանակաշրջանում Հայաստանը դիմել է ոչ միայն ՀԱՊԿ-ին, այլ և ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, որի կազմումը նաև Ռուսաստանը եւ մյուս այլ երկրներ, բայց ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, որ ընդամենը մինիստ գումարեց առանց որոշումներ կայացնելու,
Տենց էլ ոչ մի սանկցիա չկիրառեց Ադրբեջանի դեմ, Հայաստանին որևէ օգնություն չտրամադրեց, դրա մասին ոչ մեկ չի խոսում։ Նույն օրը Հայաստանը դիմել է եւ ՀԱՊԿ-ին, եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին։ Դրա մասին մոռացել են, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ դիմումը եղե, ՀԱՊԿ-ի մասին քննադատություն, որ ՀԱՊԿ-ը Հայաստանին չի օգնի, այն դեպքում, երբ որ ՀԱՊԿ-ը Հայաստանին օգնելու փաթեթը մշակել հոկտեմբերի 28-ին եւ նոյեմբերի 23-ին, երկուսն են մերժվել Հայաստանի կողմից։ Իսկեն ՀԱՊԿ-ը անդամ երկրներից միայն Հայաստանն է դեմ եղել, որպեսզի ՀԱՊԿ-ը օգնություն տրամադրի Հայաստանին։ Իսկ այդ դիմել են ոչ թե օգնություն ստանալու նպատակով, այլ որպեսզի այդ օգնությունից հրաժարվեն ու մեղադրանքներ ներկայացնեն Ռուսաստանի եւ ՀԱՊԿ-ի հասցեին։ Դրանից հետո 2023 թվականին վավերացրեցին Հռոմի ստատուտը հակասահմանադրական եղանակով։ 2004 թվականին էր Հայաստանի սահմանադրական դատարանը այդ փաստաթուղթը միջազգային պայմանագիրը համարել հակասահմանադրական։ Դրեցին նորից ուղարկեցին սահմանադրական դատարան մարտի 17-ին։ Հաագայի միջազգային քրեական դատարանը որոշում է կայացրել Պուտինին ձերբակալելու թույլտվություն տալու վերաբերյալ մարտի 24-ին Հայաստանի սահմանադրական դատարանը Հռոմի ստատուտը համարել է սահմանադրությանը համապատասխանող։ Արագ վավերացրել են, դրանից հետո էլ վարչապետին մի հատ օտար ժորնալիստ հարցնում, ասում է՝ հիմա որ Պուտինը գա Հայաստան կձերբակալեք, ասում է՝ գիտեք ինչ, մենք ժողովրդավարական երկիր ենք, ես չեմ կարող ասեմ իրավապահ մարմինները ինչ որոշում կայացնեն, եթե դատախազը որոշեց, որ դի ձերբակալ, ես ինչ կարամ անեմ։ Իսկեն ականայ ցույց տալով քաղաքական անհարգալից վերաբերմունք Ռուսաստանի նախագահի հասցե։ Էլ չեմ ասում Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյան, անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյան, դրա հայտարարությունները հակառուս, էլ քաղաքացական պայմանագիր խմբակցության պատգամավորներ չեմ ասում, դա անհաշվելի է։ Հանրային հերոստանգերության հաղորդումներ, հատկապես այդ հարցազրույցների Պետրոս Ղազարյանի հյուրեր, ովքեր են դրանք, ինչ հակառուսական տրամադրություն, պետական մակարդակով արդեն մի քանի տարի է Հայաստանում իրականացվում է հակառուսական քարոզ։ Ու բարձր չէ՞ դա ինչ հետևանքներ պիտի ունենա։ Ես նաև մի վարություն եմ կատարել, ամփոփել եմ Նիկոլ Փաշինյանի, Արմեն Գրիգորյանի եւ Արադ Միրզյանի հանդիպումները 2022 թվականի փետրվարից հետո։ Այսինքն այն պահից, երբ որ Ռուսաստանը սկսում է իրականացնել հատուկ ռազմական գործողություն Ուկրաինայի տարածքում, ինչ ինտենսիվություն է սկսվում Նիկոլ Փաշինյանի, Արմեն Գրիգորյանի եւ Արադ Միրզյանի այն երկրներ, որոնք պատմության ընթացքում Ռուսաստանի դեմ կիրառել են աննախադեպ իրենց ծավալով եւ խորության պատժամիջոցներ Ռուսաստանի դեմ, տնտեսական, քաղաքական բնույթի պատժամիջոցներ եւ փաստացի սկսել են պատերազմել Ռուսաստանի դեմ։ Ու Հայաստանը սկսել է պարտադիր մասնակցել բոլոր այդ միջոցառումներին։ Իդեպ Պրահայի հոկտեմբերի 6-ի հայտարարությունը ստորագրվել է պատերազմի տարին, երբ որ սկսվել է ռուս-ուկրաինական պատերազմը 22 թվականին, այն գագաթաժողովի շրջանակներում, որի նպատակը արևմուտքի հավաքական ջանքերը կոնսոլիդացնել էր Ռուսաստանի դեմ ռազմական գործողություններում։ Նույն եղել է այս տարի Լոնդոնի այդ նույն ձևաչափն էր, Գրանադան էլ նույն ձևաչափը։ Լոնդոնում այս տարի Եվրոպական համայնքի ոչ ֆո առաջնորդների ոչ ֆորմալ հանդիպման նպատակը եղել է հակառուսական Ուկրաինային տրամադրվող օգնության։ Դրան զուգահեռ Հայաստանը մասնակցել է արտգործնախարարի մակարդակով ՆԱՏՕ-ի գագաթաժողովին Վաշինգտոնում ու սկսել է դրանից հետո Ռուսաստանի Կուրսկի նահանգի ուղղությամբ ուկրաինական զորքերի հարձակումն ու առաջխաղացում։ Այսինքն Հայաստանը դարձել է Ռուսաստանին փաստացի ճշնամի։ Էլ չասեմ, որ փաստացի դադարեցրել է իր անդամակցությունը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը, կազմակերպությունից դուրս չի եկել, բայց անդամը վճար չի մուծում, դեսպան չի նշանակում, գլխավոր քարտուղարի տեղակալի քվոտայից հրաժարվել է, զորավարություններ Հայաստանի տարածքում չի անցկացնում, իր զորքերը չի ուղարկում այլ երկրներում ՀԱՊԿ-ի զորավարություններին մասնակցելու։ Դրա հետ միասին նաև որոշում կայացվեց այս տարվա օգոստոսի 1-ից Երևանի Զվարթնոց օդանավականից դուրս բերվեցին ռուսական սահմանապահ զորքերի ներկայացուցիչները եւ հիմա խոսակցություն են բացել առհասարակ ռուսական սահմանապահ զորքերի թվական ծառայություն Հայաստանում դադարեցնելու առաջին քայլերն արել են, երբ որ 20 թվի պատերազմից հետո Փաշինյանի խնդրանքով ռուսական զորքերը են տեղակայվել Տաուշի մարզում, Սյունիքի մարզում, Արատի մարզի
Երասխավան համայնքի տարածքում, Պաուլ Սևակ համայնքի տարածքում, որպես երաշխիք ադրբեջանական գրողները կանխելու համար, եւ Սյունիքում, Գորիսում եւ Սիսիանի օթանավականում տեղակայվել էին նաեւ 102 ռազմաբազայի ստորաբաժանումներ, այս տարվա ընթացքում դրանք բոլորը 17 սահմանապահ հենակետեր դուրս են բերվել Սյունիքի մարզից եւ իրականացվել է զորքերի դուրս բերում Տաուշից եւ Սյունիքի Գորիս ու Սիսիանից։ Իդեպ ասեմ, Տաուշի մարզի վերաբերյալ, երբ որ տարածքներ էր հանձնում Ադրբեջանին, Մեր Գրիգորյանը ապրիլի 10-ին ստորագրեց հայտարարություն, ապրիլի 20-ին Նիկոլ Փաշինյան աշխատանքային այցելություն Լոռու մարզում հայտարարեց, որ ռուսական զորամիավորումները Տաուշի մարզից արդեն կարող են դուրս գալ, քանի որ ապրիլի 19-ի հայտարարությունը ստորագրվել է։ Այսինքն նպատակը եղել է ռուսներին ստեղից հանել։ Ել չեմ ասում ժամկետից շուտ ռուսական խաղապահ զորամիավորման դուրս բերումը Արցախից, որի համար իրականացրեցին Արցախի ամբողջ ազգաբնակչության բռնի տեղահանումը։ Այսինքն արցախցիների բռնի տեղահանումը իրենց ծննդավայրից Արցախից եղել է միայն մեկ նպատակով, որպիսի ժամկետից շուտ ընտեղից դուրս բերվեն ռուսական զորամիավորումները, որ 2025 թվականի նոյեմբերի 9-ի դրությամբ այդ հարցը առասարակ այլևս քննարկման առարկա չլինի եւ այլևս չի էլ կարա լինի, որովհետեւ ռուսները նույնպես դուրս են եկել Արցախից խաղապահ զորամիավորումները։ Ես ձեր հանգումները շատ պարզ է։ Հայաստանը Ռուսաստանի հետ իր այս ամբողջ, կարելի ասել, ադրբեջանա-թուրքական իմաստը հեղափոխության նպատակը եղել է այս տարածաշրջանից ռուսական ազդեցության թույլացումը։ Եվ հետևողականորեն դեռ 18 թվականից իրականացվել են քայլեր։ Արցախյան պատերազմի նպատակը եղել է դա, որպեսզի այդ պատերազմով Նիկոլ Փաշինյանը Արցախը հանձնի Ադրբեջանին եւ վերացնի, այսպես ասած, կոնֆլիկտը, որովհետեւ արևմուտքի հաշվարկներով Ռուսաստանի ազդեցությունը այս տարածաշրջանում առավել նկատելի է, եթե կա հակամարտություն եւ այդ հակամարտությունը կարգավորման գործընթացին Ռուսաստանի դերակատարություն։ Եթե այդ հակամարտությունը վերանում է, ուրեմն վերանում է նաեւ ռուսական, իսկ այդ հակամարտությունը ինչ ձևով պիտի վերանար, եթե դիվանագիտական լուծումներ չկար, պետք է լիներ ռազմական լուծումը։ Եվ մտածված կերպով տարան մեզ պատերազմի, տարան այսքան մարդու գլուխը կերան, այս ամբողջ հետևանքները բերեց միայն մի նպատակով, որպեսզի թույլատրեն Հայաստանում ռուսականը։ Հիմա իրենք Հայաստանում են ռուսական ազդեցությունը թույլատրում, բայց դա չի նշանակում, որ ռուսական ազդեցությունը տարածաշրջանում է թույլանում։ Դրա փոխարեն Ռուսաստանը ընտրում է նոր գործընկեր, եւ այդ գործընկերը էքսկլյուզիվ գործընկերը դառնում է Ադրբեջանը, որովհետեւ Վրաստանը այս պահին չի կարող ունենալ Ռուսաստանի համար գործընկեր։ Հայաստանը դառնում է ոչ թե գործընկեր, այլ ճշնամի փաստացի Ռուսաստանի դեմ։ Միակ երկիրը, որի հետ Ռուսաստանը կարող է հարաբերություններ զարգացնել, դա մնում է Ադրբեջանը։ Եվ այդ հարաբերությունները հիմա զարգանում են պետական այցերի ամենաբարձր մակարդակով, եւ բնականաբար Ռուսաստանը, եթե սկսում է Ադրբեջանին դիտարկել իրեն գործընկեր, ակամայից պիտի նաեւ հարգի ադրբեջանական շահերը, պետք է առաջ մղի ադրբեջանական դիրքորոշումները, բայց եթե Ադրբեջանի համար, Ադրբեջանը Ռուսաստանի համար պատրաստ է որոշ ծառայություններ մատուցել այս տարածաշրջանում իր դիրքերը պահելու, բնականաբար Ռուսաստանից էլ ակնկալու է վերաբերմունքի փոփոխություն։ Իսկ Ադրբեջանի այսօր միջնաժամկետի հետ կամ կարճաժամկետ գլխավոր նպատակը դա Սյունիքի մարզի օկուպացիան է։ Դրա համար է, որ այս խաղաղության պայմանագիր կոչված անիրականանալի, անիրատես ծրագրից Ադրբեջանը հիմա հրաժարվել է, եւ դա հրաժարվել է ոչ թե որ ինքը ճունի հավակնություն այդ տարածքներով երթևեկելու եւ ընդեղով Նախիջևան հասնելու, այլ ինքը հրաժարվել է ոչ թե այդ տարածքների նկատմամբ նկարտումներից, այլ հրաժարվել է միայն միջանցքի կարգավիճակից։ Հիմա չկա նաեւ Լաչինի միջանցքը, եւ Ադրբեջանը դրա մասին չի խոսում, ոչ ոք չի խոսում, մի պարզ պատճառով, որ այդ տարածքը, որը մի ժամանակ կոչվում էր Լաչինի միջանցք, ամբողջությամբ զավթվել է Ադրբեջանի կողմից։ Միջանցքը, որը կապում էր Հայաստան Արցախի հետ, Արցախը չկա, այնտեղ ապրող հայեր չկան, հետևաբար Ադրբեջանը ամբողջը զավթել է, հետևաբար միջանցք հասկացություն չկա։ Ադրբեջանի համար այլևս չկա նաև Զանգեզուրի միջանցք հասկացությունը, որովհետև կա այդ տարածաշրջանը ամբողջությամբ զավթելու, օկուպացնելու մտադրություն։ Բնականաբար ինքը հիմա Ռուսաստանի հետ հարաբերություններում աջակցելու է, աջակցությունը ակնկալելու, որ Ռուսաստանը իրեն օգնի այդ հարցում։ Իսկ Ռուսաստանը կարող է նաև օգնի, որովհետև մենք այլևս հիմա Ռուսաստանից
աջակցություն ակնկալելու որևէ բարոյական, լեգիտիմ ակնկալիքներ այլևս ունենալ չեն կարող։ Մենք կորցել ենք ստեղության մեր արտաքին անվտանգային առումով միակ հնարավոր դաշնակցին, միակ երկրին։ Պարզավոր Իրանը մեր տարածքում Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, որոնք դաշինք են կազմել Շուշիի համաձայնագրով, ռազմական գործողությունների մեջ չի մտնելու, առավել եւս իսրայելական այս հակամարտության, Իրանի շուրջ ծավալվող զարգացումների ֆոնի վրա Հայաստանը մնացել է անտեր, անտիրական, հեծանիվ քշող, հարբեցող ծաղրացույի, պրոֆեսիոնալիզմից հեռու արտաքին գործերի նախարարի, նախկինում դատված պաշտպանության նախարարի եւ այս խայտառակության հույսին։ Իսկ դա հույս չի, դա կործանում է։ Միակ հույսը, որ հայ ժողովուրդը կարող է ունենալ իր պետությունը փրկելու, պետականությունը փրկելու, դա համախմբված պայքարն է այս ադրբեջանա-թուրքական ռեժիմի դեմ։ Միայն այդ դեպքում մենք կարող ենք փոքր շատը վերականգնել մեր պետականությունը, վերականգնել մեր հարաբերությունները այն իմաստով, ինչպես որ մենք ունեցել ենք մինչև ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը, որ կարողանանք փրկել մեր պետությունը։ Հակառակ դեպքում, ինչքան էլ ցավալի է դա ասել, ինչքան էլ դա ասելը վատատեսական իր մեջ էլեմենտներ է պարունակում, բայց մենք չենք կարող մեզ հիմարի տեղ դրած չնկատել այն սպառնալիքները, այն վտանգները, որ ձևավորվել են մեր երկրի շուրջ։ Իսկ այդ սպառնալիքները կոչված են ոչնչացնելու առհասարակ հայոց պետականությունը, այո, կարող է նաև չլինել Հայաստանի Հանրապետություն որպես պետություն։ Դա Ադրբեջանի մտադրությունն է զավթել այդ պետությունը։ Եվ Ադրբեջանը մեր այն դաշնակիցներին, որոնց հետ մենք կերտում ենք մեր ընդհանուր պաշտպանական համակարգը, մենք մեր բարեկամներին, դաշնակիցներին դարձրել ենք մեր թշնամի, Ադրբեջանը այդ նույն մեր նախկին դաշնակիցներին դարձրել է իր բարեկամ։ Եվ այդ դաշինքների միջոցով ուժեղացնելու է իր կարողությունները, եթե ոչ ռազմական, ապա գոնե քաղաքական, այսինքն կստանա քաղաքական համաձայնություն, կոնսենսուս Հայաստանը որպես պետություն վերացնելու։ Ըստ էության Հայաստանը որպես պետություն վերացնելու միջազգային համաձայնություն է կայացվել եւ արևմուտքի երկրների, եւ արդեն նաեւ կարող ենք ասել Ռուսաստանի կողմից։ Ռուսաստանն ասում է, չեք գնահատում եղբայր, այդքան անշնորհակալ եք գտնվել, 10 միլիոն դոլարի ձեզ վրան են տալի, դուք դա համարում եք օգնություն, այս որ ձեր երկրում կա այսքան ջրամբար, այսքան ճանապարհ, այսքան հիվանդանոց, այսքան դպրոց, այսքան համասարան, գիտությունների ակադեմիա, մարզամշակութային համալիրներ, այս ամեն ինչը որ ստեղծվել է, էդի ձեր համար, դուք համարում եք, որ դա արել են ճշնամիները, գաղութատերերը, ձեզ տրկացրել են, տենց եք գնահատում։ Դե հիմա գնացեք, տեսեք ձեզ ով է զավթելու ու ձեզնով ով է զբաղվելու։ Իսկ այդ զավթողները, ատամները սրած, սպասում են ուղղակի միայն համաձայնությանը այդ գործողությունը անելու։ Իսկ այդ համաձայնությունները կայանում են։ Եվ այդ համաձայնության կայացման դրսևորումներից մեկն էլ Ռուսաստանի նախագահի պետական այցն էր Հայաստան, Ադրբեջան, որը Հայաստանի դեպքում երբեք չի լինելի, չի լինելու, որովհետև Հայաստան ինքն է վավերացրել փաստաթուղթ, որով կասկածի տակ է դրել Ռուսաստանի նախագահի պաշտոնավարման օրինականությունը։ Հայաստանը կանգնած է պետականության կորստի լուրջ վտանգի առաջ։ Մեր երկիրը, եթե մեր ժողովուրդը այս կարճ ժամանակահատվածում չհամախմբվեց եւ չփրկեց այս ադրբեջանա-թուրքական ռեժիմի ճանկերից, ապա Հայաստանին սպասվում է Արցախի ճակատագիրը՝ ցեղասպանություն, բռնի տեղահանություն եւ պետականության կորուստ։ Ես հույսով եմ, որ հայ ժողովուրդը կարողանա փրկել ամենաթանկը, որ աստվածային պարգևի տեսքով ստացել է իր պատմության ընթացքում 20-րդ դարում, ունենալով անկախ պետականություն, եւ 21-րդ լուսավոր դարում կորցնել այդ պետականությունը, դա ուղղակի հանցանք է, որը պատճառ է դառնալու հայ ժողովրդի առհասարակ ոչնչացման համար։ Այս գործի ղեկավարը մեր պետականությունը վերացնելու եւ մեր ժողովրդին բնաջնջելու ղեկավարը, որ հիմա ստանձնել է դրա ղեկավարում եւ իրականացնողը,
Նիկոլ Փաշինյանը, մեկ մարդ մեր ժողովրդի կործանման, մեր պետականության կործանման վճռորոշ անհատը մեկն է։ Եվ հիմա մեկը ընդդեմ 10 միլիոնի պայքարը պետք է տամ միայն մեկ հաղթանակ։ Իշխանությունից հեռացնել եւ բանտ նետել այդ մեկին հայրենիքի գողին։ Շնորհակալություն ուշադրության համար։